Հունարամյական ոչի միջամարտի Հայաստանի այս տարվա առաջնությանը մասնակցում են բոլոր ուժեղագույները բացառությամբ օլիմպիական չեմպիոն Արթուր Ալեքսյանյանի։ Այս տարվա առաջնությանը մասնակցում են նաև աշխարհի չեմպիոններ Մաքսիմ Մանուկյանն ու Արսեն Ջուլֆալակյանը։ Թեև այս տարի Հայաստանի առաջնության մասնակիցների թիվն այնքան էլ շատ չէր ու միջազգային ֆեդերացիայի կանոնակարգի համաձայն որոշ քաշային կարգերում հաղթողը որոշում էր շրջանաձև մրցակարգով, այդուհանդերձ ուժեղագույն ու տիտղոսակիր ընդմիջների մասնակցությունն առանձնակի շուք էր տվել առաջնությանը։ Թեժեր նաև մրցակցությունն ու յուրաքանչյուր քաշային կարգում ծավալվեց համառ ու անզիջում պայքար։ 55 կիլոգրամ քաշային կարգում Հայաստանի չեմպիոն դարձավ ֆիզիկական կուլտուրայի հայկական պետական ինստիտուտը ներկայացնող Նորայր Հոխոյանը, երկրորդն Աշոտ Մխիթարյանն էր, իսկ լավագույն եռյակը եզրափակեց Խոսրով Ադամյանը։ 60 կիլոգրամ քաշային կարգում հավասարը չուներ օլիմպիական հերթափոխի քոլեջիսան Արմեն Մելիքյանը, ով եզրափակիչում բացահայտ առավելությամբ 8-0 հաշվով հաղթեց Գևորգ Ղարիբյանին։ 63 կիլոգրամ քաշային կարգում էլ ուժեղագույնը Սլավիկ Գալեստյանն էր։ Այս քաշային կարգում պատվոհարտակի երրորդ աստիճանին կանգնեցին Արարատ Մանուչարյանն ու Գևորգ Մելքոնյանը։ Անհամեմատ համար ստացվեց 67 կիլոգրամ քաշային կարգի ինվիշների եզրափակիչը, այստեղ միմյանց հետ մրցեցին Նորիկ Մուշեղյանի անվան մանկապատանեկան մարզադպրոցի սաներ Կարեն Ասլանյանն ու Ասլան Պողոսյանը։ Գրեթե հավասար պայքարում անցած գոտեմարտում հաջողությունն ուղեկցեց Կարեն Ասլանյանին, ով հերթական անգամ դարձավ Հայաստանի չեմպիոն։ Մարզավիճակը այդքան էլ չէր, տեսին միջին, բոլոր հակառակորդներս էլ արժանի մրցակ, արժանի տղաներ են, սաղել պարապում են, ու Հայաստանի առաջնությունը սենց ասեմ, որ թույլ չի կարա լինի, էլի, որտեվ բարբեն ոսոր շամարտը Հայաստանում առաջի ձևերից մեկն է։ Այս տարի ես ձգտում եմ, որ պլաներ ունեմ դառնալ Եվրոպայի և աշխարհի չեմպիոն։ 72 կիլոգրամ քաշային կարգում Հայաստանի չեմպիոնի տիտղոսը նվաճեց բանակային Արման Բաղդասարյանն, ով եզրափակիչում 4-2 հաշվով հաղթեց Հրանտ Կալաչյանին։ Այս քաշային կարգում բրոնզե մեդալները բաժին հասան Գևորգ Դոխոյանին ու Արտավազդ Վարդանյանին։ Մարզասերները մեծ հետաքրքրությամբ էին սպասում հատկապես 77 կիլոգրամ քաշայինների եզրափակիչ գոտեմարտին, որտեղ միմյանց հետ մրցում էին 2014 թվականի աշխարհի չեմպիոն Արսեն Ջուլֆալակյանն ու 2016 թվականի Եվրոպայի առաջնության բրոնզե մեդալակիր Կարապետ Չալյանը։ Գոտեմարտը շատ նյարդային ստացվեց, ինչն առաջին հերթին հանգարեց Արսեն Ջուլֆալակյանին։ Առաջին միավորը Վաստակես Չալյանը, մրցավարները Չալյանին մեկ միավոր էլ տվեցին Ջուլֆալակյանի բողոքարկումը սխալ համարելուց հետո։ Երկրորդ մրցափուլում աշխարհի նախկին չեմպիոնը ակտիվությամբ պասիվացրեց մրցակցին, ստացավ մեկ միավոր ու հաջող աշխատեց նաև պարտերում առաջ անցնելով հաշի մեջ, սակայն քիչ անց մրցավարները մրցակցի պասիվության համար մեկ միավոր էլ տվեցին Կարապետ Չալյանին։ Թեև վերջին միավորը վաստակել էր Չալյանը, բայց 3-3 հաշիվ այս դեպքում հաղթական կլիներ Ջուլֆալակյանի համար, ով 2 միավորանոց հնարք էր կատարել, սակայն Արսենը մոռացել էր այդ գործոնի մասին ու մտածելով, որ պարտվում է, անընդհատ գնում էր միավոր վաստակելու։ Պետք է խոստովանեմ, որ այդ պահին թերացան նաև Արսենի մարտավկաները, ովքեր չհուշեցին այդ մասին։ Ի վերջո ամեն գնով հնարքի գնացող Ջուլֆալակյանը գոտեմարտի ավարտից վայրկյաններ առաջ 2 միավոր տվեց մրցակցին ու զիջեց 3-5 հաշիվ։ Ինչևէ, այս քաշային կարգում պատվոհարտակ բարձրացան նաև Սերյոժա Բեռնեցյանն ու Գևորգ Թադևոսյանը։ Իսկ ահա հաջորդ 82 կիլոգրամ քաշայինների եզրափակիչում համար պայքարում հաղթող դարձավ Էդուարդ Սարգսյանն ու առավելության հասավ Սարգիս Քոչարյանի նկատմամբ։ Համարյա 18 տարի մարզվում եմ, միշտ 4-5 անգամ Հայաստանի եզրափակիչ եմ դուրս եկել, բայց ցավոք չեմ կարողացել հաղթել։ Փառք Աստծո, այս անգամ ստացվեց։ Մրցակիցը Սարգիս Քոչարյանը շատ լավ ուժեղ, ինձ համար մի քիչ անհարմար մրցակից է, բայց Աստծո կանքով լավ հաջողվեց։ Անկասկած մարզասերները մեծ հետաքրքրությամբ էին սպասում նաև աշխարհի գործող չեմպիոն Մաքսիմ Մանուկյանի գոտեմարտին, ով եզրափակիչում պետք է մրցեր փորձառու Արթուր Շահինյանի հետ։ Պետք է խոստովանեմ, որ ինչպես աշխարհի, այնպես էլ Հայաստանի առաջնությունում Մանուկյանը մեկ գլուխ ուժեղ էր մրցակիցներից։ Եզրափակիչ տանող ճանապարհին նա առանց միավորտալու հաղթել էր իր բոլոր մրցակիցներին ու եզրափակիչում էլ ուներ մեծ առավելություն։ Դեռևս առաջին մրցափուլում Մանուկյանը խապուսի քնարկով հասավ մրցակցի մեջքին, գետնեց նրան, ապա գեղեցիկ գլորում կատարելով հաշիվը դարձրեց 5-0։ Քիչ անց աշխարհի գործող չեմպիոնը եւս 2 միավոր վաստակեց, գործնականում վճռելով գոտեմարտի ելքը։ Երկրորդ մրցափուլում Մանուկյանը առանձնապես ջանքեր չգործադրեց, թեպետ իրավիճակն ամբողջովին նրա հսկողության տակ էր։ Արդյունքում 7-1 եւ Մանուկյանը Հայաստանի առաջնությունում նվաճում է իր հերթական չեմպիոնական տիտղոսը։ Մարզավիճակը շատ լավ է, նորմալ պատրաստվում եմ հետագա մրցումներին։ Հայաստանի առաջնությունը մասնակցեցի իմ որոշմամբ, ինչ պետք է գնայի ուրիշ երկրում, ասենք միջազգային մրցաշարի մասնակցեի, որոշեցի, որ Հայաստանում մասնակցեմ։ Մնացածը ամեն ինչ նորմալ էր, ամեն ինչ գնում է դրան, որ Եվրոպայի առաջնությանը լավ հանդես գամ եւ աշխարհի առաջնությանը։
Առաջնության արդյունքների հիման վրա Հայաստանի հավաքականի գլխավոր մարզիչ Լևոն Ջուլֆալյանը կձևավորի Հայաստանի հավաքականի online բաց կազմը, որը փետրվարի 8-ից 22-ն ուսումնամարզական հավաք կանցկացնի Ծաղկաձորում, ապա կմեկնի Կիև մասնակցելու միջազգային մրցաշարի։ Արամ Մանուկյան, Կարեն Սարգսյան, Էպիկենտրոն։